Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս է վերկրին։ Ըս հաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, Եվ մի տանիր ըս մեզ փորձություն, այլ փրկյազ մեզ չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։ Շնորհիր մեզ Տեր, այս գիշեր խաղաղությունդ երկնային, Եվ Սուրբ խաչիդ ամենահաղթ զորությամբ մեզ հեռու պահույր թշնամու պատրանքներից։ Ով Տեր, ինձ փրկող Աստված, օր ու գիշեր քեզ եմ աղաղակում, ընդունիր իմ աղոթքը, Տեր, ականջ տուր հեծեծանքիս, քո Սուրբ խաչիդ զորությունը ղրկիր մեզ, որ պահպանի մեզ ամեն ժամ, արժանի արա մեզ Տեր, որ այս երեկոն խաղաղությամբ և առանց փորձանքի անցնենք։ Երեկոյան այս պահին սրբությամբ արքեզ ենք բարձրացնում մեր ձեռքերը, որ անկողիններում զղջալով բոլոր մեղքերի համար, որ այսօր գործեցինք, մտածումով, խոսքով թե գործով, և մեր սրտի բոլոր գաղտնիքները խոստովանելով քեզ, ով ծածկագետ Աստված, քո ողորմությանդ վստահելով, արդ միասնաբար գոչենք։ Հիշիր մեզ Տեր, երբ քո թագավորությամբդ գաս, և ողորմիր մեզ, բարերար Տեր, որ քո գտությամբդ հավիտենական հանգիստը պատրաստեցիր առաքինությամբ վաստակածների համար, և քաղցր հրավերով արքեզ կանչեցիր մեղքով ծանրաբեռնվածներին ու տառապողներին։ Շնորհիր Տեր, որ մենք ևս անխռով խաղաղությամբ անցնենք այս գիշեր, և մեղքերի ծանրությունից, հոգնածներից, քո ողորմությամբդ հանգստացրու, և արժանի արա մշտ նջենավոր հանգստին, բոլոր սուրբերի հետ միասին, և տուր որ շնորհակալություն հայտնենք ու փառավորենք քեզ, Հորը և Սուրբ Հոգուն հետ միասին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Պարգևատու բարիքների և խաղաղության աղբյուր, Տեր մեր Աստված, խաղաղացրու մեր միտքն ու խորհուրդները սատանայական բոլոր խռովություններից, թե այս գիշեր և թե ամեն ժամանակ, որպեսզի անցավոր այս կյանքում քեզանով առաջնորդվենք և հասնենք երկնային հավիտենական թագավորությանդ, որ աշխարհի սկզբից իսկ պատրաստեցիր քո սուրբերիդ համար, և նրանց հետ միասին շնորհակալություն հայտնելով փառավորենք քեզ, Հայր որդիդ և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ի խորոց սրտի խոսք ընդ Աստուծո, մթին գիշերվա այս ժամ, ահա ձեռքիս մատներով նշանիդ տիառնագրությունը քեզ եմ կարկառում, որ ոչ միայն չես մտնում անգիտության խավարով, ով ամենատես, այլև անմատույց լույսի մեջ ես բնակվում ու հանգստանում, աղաչում եմ քեզ գոհաբանությամբ, ընդունիր դու ինձ, Ար վշտահարիս հզոր թևերիդ պաշտպանության տակ, փրկիր դրսից ներխուժող պխտոր այս ցնորքներից, մաքրիր սրտիս աչքերի տեսողության զգայրանքը դու, կենացդ փայտով ամրապնդիր ինձ այս տխրաթախից անուժների դեմ, վեր հառած աչքիս տեսության հանդեպ, թող որ պատկերվի խորհուրդը միայն ամենափրկիչ տառապանքներիդ, չարչարանքների քո գործիքը թող սեմիս ճակատին դրոշմի ամուր,
հավատ կհույսիս, կախվի հանապազ ծառիցդ օրհնության։ Սանձիր սրանցով Տեր, հոգեսպանին, թող որ մուտք գործի պաշտպանը լույսի ինձ մոտ անխափան, թեթևացրու բեռը պատկերիս, անլուր ցավերիս ծանրությամբ հանդերձ։ Եվ ահա մահճում, ամփոփված մտքիս լրարանի մեջ, մտաբերելով պտուղները դառն հուսահատության, խոստովանում եմ ամենագետիտ, անորեն ու չար գործերս բոլոր։ Հանգստացրու վաստակյալիս իմ բազմածու աշխատանքից, կործանված հոգուս տարակույսների տագնապը ցրիր։ Դառնությունը վշտերի հետ և հեծությունը ցավերի հետ, անձկությունը թշվառությունների հետ, հառաչանքները խորտակումների հետ, սրտաբեկությունը ապշությունների հետ, թմրությունը շվարման հետ, արբեցությունը հիմարությունների հետ, սառելը, սիրո և հրաբորբոք ջերմությունը ցոպ ցանկացած աղտի հետ, օժանդակ եղիր ամենատխուր տարտամությամբ տկարացիս, բարեգործ աչով կոշնորհատու, ձեռքովդ նորոգող, մատովդ կենսաբաժխ, մշտափայլ փառքովդ անեղծ մշտակայությամբդ, երեսովդ զվարթ պաշտելի էիդ իսկությամբ և բարձրությամբ երկրպագելի, կտրիր խեղդվողիս վշտալից հեծեցանքները, չարի հնարքը նոր և բանսարկուի խարդավանքը հին, օտար դրդումներն ի մահ մղողի, անպատշաճ դեպքերն ամենօրյա եղերնագործի, փաղաքշական բոցաշրջությունը գրավող կախարդի, պահպանիր դու ինձ այս մահանգույն հանգստյան վայրում, թաքուն մտքերից, մասնավոր սխալանքներից, մեծագույն մոլորանքներից, փոքրագույն սայթաքումներից և չար խափուսիկ ձանձրություններից, հեռացրու հանցավոր ծառայիս զգայություններից, խորհուրդներ անդեպ, կրքեր բասրելի, վարք անարգելի, դեպքեր անպատկառ, վրիպելի հետքեր, պատրանքներ ծաղրելի, խոհեր անգոսնելի և ավելորդաբանություններ արհամարելի։ Քեզ ապավինածիս զինիր անսխալ հոգով և մաքուր մարմնով, հողմերի շնչից, բուրըն հարվածներից, փոթորիկների բախումից, մրրիկների պորտկումից և գազանների հարվածներից զերծ մնալու համար։ Երբ փակեմ աչքերս, սրտից նայվածքը թող չստվերանա, այլ զվարթանա, պայծառանա ու վայելչանա։ Փայլի թող քեզ հետ Տեր Հիսուս Քրիստոս, լուսավոր վարմամբ անշիջանելի, խոսքովդ մաքրիր իմ ննջատեղին, խորամանկություններից, երկյուղներից, քեզ ատելի հիշողություններից, աստվածամարդ մտածումներից, հանցավոր խենթություններից, տիրանենք անշնորհքություններից և աստված ընդեմ պարակտումներից։ Խնամակալ լինես ինձ երկնային քո գնդերով, պետություններով և իշխանություններով, զորավոր ու անհաղթելի, որոնք մաքուր մատակարարներ են Սուրբ Աստվածությանդ, առաքյալներն ավետյաց ավետարանով, մարգարեներն իրենց կտակարաններով, և վերջին օրը երջանիկների քեզ ընծայվող մաղթանքներով։ Այժմ երկյուղով և քեզ հաճելի տրտմությամբ ես պիտի նիրհեմ և քո շնորհիվ բուրըն ուրախությամբ արթնանամ կրկին, եթե վհատությամբ ննջեմ նույնիսկ, հոգևոր բերկրությամբ պիտի հարություն առնեմ դարձյալ, եթե մինչև իսկ մեղքով ընկողմանեմ, պիտի կանգնեմ կրկին մաքուր խղճով և անախտ անբծությամբ։ Լսիր խնդրվածքներն իմ հառաչալից և հեծեցագին, միակ բարեգույթ, բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնիդ և արդարների բոլոր ու ընտրյալ նահատակների, բոլոր կողմերից քո բարձունքն ի վեր իմ ձայնով փառք եմ առաքում ես քեզ,
միշտ սուրբ եւ անմա զվարթունների միջոցով իգովեստ քոհոր եւ մեր աստուծո եւ ամեն ինչի ստեղծիչ եւ նորոգող սուրբ հոգուդ հավիտյանս հավիտենից ամեն